kardeş, kankamız bunlar burada. Artık Güneş patlatıldığını tavsiye ediyor. Anlar koçukların başarı. İçerisinde de ben çok daha az nefes kanlıyorum. Bayt sahip ağrıcın aynı masin, Borinka, Arans, Vorvet'in dediğini anlatıyor. Arans anzalarına yaklaşıyorlar. Arans, Arans'ın adı beraber kanlıyorlar. Granobis, Karvat'ı kalke böyle olur aynı markan. Sofker, Havanakan adı bölümünden sesini çarpıyorlar. Եվ պատահական չէ, որ նաև այդ հայտարարությունից հետո այսօր արդեն բազմաթիվ տեղեկություններ կան արդեր մարդկանց մեքենաների հիշատակելու խիստ դիտքան նորան ստուգումներ։ Նկատելի է, որ որոշ մեքենաների հատման կա ուշարձություն, այլն։ Այսինքն կան որոշակի լորդովություններ, որոնց մասին դեռևս կանգավոր են հավանությունը, բայց այն, որ Երևանից ադրբեջանական կողմով որոշակի միջոցառումներ ձեռնարկվում է, դա չի համապատասխանում միայն բուլգարիայի հետ միջակայքը։ Բնականաբար ցանկացած հայ անկախ ընտրությունը որոշումը մոտեցում է, ցանկացած հայի ձերբակալությունը ադրբեջանական կողմից ոչ մի խիստ մտահոգի չէ, այլ պետք է բոլորին հավի, բոլորից հավի, ակտիվ շատ ավելի ակտիվ դերակատարում միջազգային կառույցների դեր հիմնական դերակատարներն են, որովհետև նաև սրանով ոչ չկանխի, եթե ադրբեջանի բավարարի ճնշումը չլինեն, սա վերելու նաև այլ տեխնիկաներ չէ։ Պարոն Աբրահամյան, շարունակելով այս համատեքստում հնարկել Սամվել Բաբայանի աննկահանից հարցազրույցը, այսպես կոչված, նախ ինչով է պայմանավորում, որ իշխանությունների հետ գործող իշխանությունների այդքան սերտ կապեր ունեցող մարդը իշխանությունների պատասխանատվությունը մեղքի բաժինը դնում է, փորձում է դնել այսպես կոչված նախկինների վրա, թիրախավորում կոնկրետ հանրապետական կուսակցությանը, այնպիսի տպավորություն էր, որ այս հարցում կատարվածի մեջ մեղավոր էին միայն նախկինները եւ այս իշխանությունը ուղղակի տեղյակ չի եղել, ինչ է կատարվել Արցախում։ Այստեղ որևէ զարմանալու բան ես չեմ ասում, Բաբայանը բացառապես սպասարկում է Նիկոլ Փաշինյանական խարոշական և քաղաքական ուղղակարգը, նրա հայտարարությունը բացառապես է անհատական ներկո է, սա առաջին դեպքը չէ, մենք Սամվել Բաբայանի կապը փոխկապակցությունը նաև 44-օրյա պատերազմից հետո դրսևորվում էր Նիկոլ Փաշինյանի և Մեծազենի պասենջերներով հանդիպումների ֆորմատով, երբ որ հավաքվում էին մարդիկ, որոնք որը դերակատարություն չունեն, սակայն համաձայնվել են նրա համագործակցությունը, նրանցով փորձում է ֆորմատ ստեղծել նույնպես քաղաքական խորհրդատությունների կամ քաղաքական ոլորտների ինչ-որ էպոխա, բայց այս տեսանկյունից նաև մեկ այլ բանի վրա ուշադրությունը կենտրոնացնել, տեսեք, Արցախում Արմար բառը չեմ գտնում, բայց ասենք ինչպես իրավիճակ։ Կարծում շատերը դիտակցում են, հատկապես մի քաղաքամիջոցները, քաղաքամիջոցների ներկայացումը, ովքեր հետևում են ինչ է տեղյունում, նաև լուսաբանում են մարդկանց հետ այն շփվում, բայց այսպիսի ողբերգական օրերի մոռանալ սեփական հայրենի, մոռանալ սեփական հայրենիքը, մոռանալ սեփական հայրենիքների դեմքի շփիտով ելնել եւ սկսել սպասարկել Նիկոլ Փաշինյանին, դա ուղղակի հայտարարություն վերջին հաշվի։ Եվ երկրորդը, գիտեք, դեռևս շատ բան կա խոսալու, թե ինչ է իրականում Արցախը տեղի ունեցել, ինչի է Արայիկ Խարությունյանը հրաժարական տվել, ինչու էր Արցախում ստեղծվել մի իրավիճակ, երբ որ որևէ մեկը չէր ուզում ստանձնել ցանկությունը պատասխանատվությունը։ Հիմա ռուսական է ֆեյսբուքից զանգել, եկել են, իշխանությունը փոխել, ինքնին բանակցել է։ Դատարկա բանակցությունը դա չեմ ուզում շատ բան առնել, բայց ձեր հարցը բարի մոտեցի դուք ունի հասկանում ինչի համար չեքստով, որտեղ դա նաև բավականին մեծ քննարկումներ առաջացա դարձել, բայց իրավիճակը մեզ ողում է բաղը լրիվայլ օրակարգելը, բայց դրա համար եմ ես մեկ անգամ ուզում ասել, տեսեք, Հայաստանը իրավիճակում է, որ մարդիկ միջանցքում անվտանգային խտրինից սկսած, հոգեբանական մեր շնշումների մեջ են, մարդիկ եկել են առաջինը սահմանը հատել են, հիմա գնացել են իրենց հրելով, գցել են ինչ-որ կառավարներ, սկսել են խոսալ ներքաղաքական ինչ-որ մասին։ Ակնհայտորեն երևում է, որ այդ մարդը ոչ Արցախն է հետաքրքրում, ոչ Արցախցին, ոչ հայը, ոչ էլ առհասարակ հայրենիքը։ Այս պահին նա խնդիր ունի դրված, աշխատում է Նիկոլ Փաշինյանական այդ ռեզերվ հանրության տարբեր
հատվածներին հասնելու վրա այս պահին բացառապես դրանով է զբաղված։ Ինչ վերաբերում է իր նշած մարդկանց ռուսական ՖՍԲ-ի հետ համագործակցելու նպատակով, գիտեք, այս ողջ ընթացքում սկսած Նիկոլ Փաշինյանը հետ վերջացրած նրա տարբեր խմբակի տարբեր ներկայացումներ, իսկ այդ գործում են Հինգ Հյուր Շահյասյան մասին։ Այնտեղպես արդեն ասացի, որ ում հասեն նեղատնակներ հնչեցնում են, նրանք այս պահին Արցախում են, փորձում են արցախցիների կյանքի, անվտանգության հետ կապված հարցեր բարձրացնել։ Իսկ իրանք առաջին եկել ճողոպել են, չնայած մինչև ամբողջ օրը գոռում են, որ իրենք Արցախում հեղինակություն են, քաղաքական երկրորդ ուժի ղեկավար են, եւ այլն, եւ այլն։ Ինչի որտեղ պաշտոնի կռիվ կա, իրանք վազելով գնում են առաջին տեղավորում են, որտեղ խնդիր կա գնալ եւ զբաղվել նրանով, ինչով պետք է լիներ մեծ առաքելությունը, կարծես դա իրենց որևէ ձեւ չի հետ արժ։ Չեմ ուզում շարունակել, բայց ազգային անվտանգության առաջին արդյոք անելիք չունի, որովհետեւ պաստորեն Սամվել Բաբրյանը հրապարակային մի շարք հայտարարություններ արեց ուղիղ մեսեջներ փոխանակելու մասին Ադրբեջանի հետ։ Որը մենք ու կասկածում ենք, ազգային անվտանգության առաջին անել լավ դրող է Սամվել Բաբրյանը եւ ինչ խնդիր է։ Բնականը չէ, որ չի արդյոք ում արձագանքելու այն չափով, որքանով որ այդ պահին ուղղակի այդ տվինի ինչ-որ ձևով արձագանքելու։ Եթե բոլորը գիտեն, թե ինչ խնդիր է լուծում, կարծում եմ, որ այս պահին հրարա չեն ծառայա, որովհետև հայաստանյան իշխանությունները այս պահին ասում ոչ թե խնդիր են դրել արձակցները խնդիրը կարգավորել, Հայաստանի անվտանգությունը ապահովել կամ զբաղվել Հայաստանի հետ կապված առաջնային օրակարգի ժամանակով, այլ խնդիրը նոր մեղավորներ գտնելն է, նոր մարդկանց մեղավորներ նշանակելն է։ Դրանք մի փուլում կլինեն դատական իստերի ձևով, դրանք մեկ այլ փուլում կլինեն քարոշչական հարձակումների ձևով, բայց ամեն դեպքում դրանց իրականությունը որևէ ձևի չի փոխվում։ Օրն Աբրամյան, հաջողվելու ինչ որ կերպ գոնե հայաստանյան իշխանությանը զսպել, որպեսզի սինխրոն ձերբակալություններ եւ կալանքներ չլինեն, եւ ինչ ակնկալիք ունեք այսօրվա դատական իստերի պարոնաշիցյանի հետ կապված։ Ինչպես գիտեք, մեր երկրում նույնիսկ խաղաղ հավաքներ են արգելված։ Երևի մենք կամ հանրությունը երևի չգիտենք, բայց այս վերջին մի քանի օրվա իրադարձությունը ցույց տվեցին, որ իշխանությունը սեփական սփագումներ է արել երևի համադրության եւ օրենքներում, եւ բռնաճնշումները մեր երկրում դարձել են սովորական երևույթ։ Այսօր մեզ տվող մարդիկ կան կալանավորված, ոմանք ձերբակալված են, ոմանց մոտ արդեն գործեր են կարված, մարդիկ մայթի վրա կանգնած ցույցեր են անում, գնում են փողոցներից ուշ կիրառելով, անհամաչափ ուշ կիրառելով մարդկանց հավաքում են, տանում են։ Այսինքն այս իրավիճակում սրանցից որևէ այլ ակնկալիք չի կա, իրենց համար չկա երկրի, չկա հայերենի, կա սեփական իշխանությունը, պաշտոնը, արտոնությունները եւ փողը ահելու մեծ նվիրվածություն, եւ նրանք շարժվում այդ ուղղությամբ։ Նշում եք, որ իշխանությունը զբաղված չէ անվտանգային խնդիրներով, բայց Նիկոլ Փաշինյանը նույնիսկ հակահարցում է խնդրում, նշելով, որ անվտանգություն, անկախություն իշխանության են ձգտում, ուզում են պահպանել, իրեն հռչակում է շարժման առաջնորդ, եւ զգուշացնում, որ ծայրակրավարի չպիտի վերածվի Հայաստանը։ Նիկոլ Փաշինյանը խոսում է այն process-ների մասին, որը գործում է իրականացնում։ Այսինքն 5 տարի իշխանության հետ գտնվող ԱՆՏ-ը մեր երկիրը տարել է արդեն մի քանի պատերազմների միջոցով։ Հարավարած քաղաքական կուրսի հետևանքը հազարավոր զոհերն են, հաշմանդամներն են, հազարավոր, 15,000 մարդիկ, ովքեր հայերենից են կորցրել, եւ այն մարդիկ, ովքեր ստիպված են եղել քել եւ դուրս գալ այս ամենաչիկ։ Այսօրվա սպարակայում անկախ նրանից, թե ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, անկախ նրանից, թե ով է նրան ձայն տվել կամ ձայն չի տվել, այսօր հասարակության ճնշող մեծամասնության համար պարզ է, որ եկին հայտնվել են մարդը, որոնք մեր երկիրը տարել են միայն պատերազմի, զրկանքների եւ դժոխքի ճանապարհով։
բայց մյուս կողմից նշում են եղել է նամակ Բայդենի կողմից, ու շատ-շատերն հավատացած են, որ հիմա մեզ փորձ են համոզել, որ իրենք իրենց կյանքն էին փորձում տալ, իրենց երեխեքին փորձում տալ, ինչ որ այլ գերիներին գերությունից ազատելու բան, բայց կարծում եմ այդ ստեղծագործական հեքիաթային թեմաների մեջ ոչ պետք է մտնենք, կա իրականություն, իսկ այդ իրականությունը շատ ծանր է ու շատ դաժան է, որից որևէ ձևի չեն կարող մաքնել, իշխանությունը այդ պատասխանատվությունը չի կարող մաքնել։ Անդրանիկ Քոչայանը այսօր ասում էր, որ Ղարաբաղյան կլանից թող գնան, պահանջեն բռնագաղթածները, հա, թե որտեղ ապաստան գտնեն եւ այլն։ Սա քաղաքացիական պատերազմի հրահրում է, պարոն Աբրամյան, թե այլ բնութագրում կա։ Գիտեք, ատելության քարոզի կամ նմանատիպ այլ հատկոցներով մեզ թվով մարդիկ են մեր երկրում հետապնդման ենթարկվել, սա դրա դասական օրինակն է, բայց հաշվի առնելով, որ Անդրանիկ Քոչայանը իշխանության ներկա չէ, բնականաբար դա նրա համար որևէ ազդեցություն չի ունենալու, դա միայն հերթական ատելության չափականակն է նրա եւ նրա անձի նկատմամբ մեծացնելու, որը տեղից չափազանց մեծ է, եւ այս իրավիճակում բնական է, որ այս իշխանությունը նաեւ խնդիր է դրել մարդկանց տարբեր խմբերին, անկախ նրանից մեկը Երևանից է, Սյունիքից է կամ Արցախից է կամ մեկ այլ բնակավայրից է, սրելու եւ հիմնական թեման այդ դաշտ մղելու համար։ Մեր համար կա մեկ հայ ժողովուրդ, անկախ նրանից որտեղ է ծնվել, եւ բնականաբար մեր բոլորի նպատակը պետք է դառնալ բոլորի անվտանգության ու առասարակ բոլորի հետապված հարցերի պաշտպանությունը։